նույնիսկ հայկական կողմը այսպես ասած ասելա տեղ ասեք ժամ ասեք գանք ստորագրենք պատրաստենք նաև միակողմանի հենց դրանից հետո անմիջապես սկսեց ադրբեջանական կողմի մեղադրանքները որ անդադ հայկական կողմը կրակում է նրանք ասում են հայկական կողմը հերքում է ըստ ձեզ սա ինչ է նշանակում Չեմ կարող ինչ ասել մի պատճառով, որտեվ չգիտեմ ով ինչքանով է խաբում։ Իսկ այն որ այսպես կոչված Հայաստանի իշխանությունները ամեն ինչում խաբում են դա փաստ է, այն որ Ադրբեջանը ամեն ինչում խաբում է դա էլ է փաստ, հա։ Այնպես որ ինձ դժվար է էլի սենց երկակի խաբեության պայմաններում որևէ բան մեկնաբանել։ Մի բան հստակ է, որ այսպես կոչված այդ պայմանագիրը, որը հետո պարզվում է պայմանագիր չի, ուղիղ այլ ինչ-որ համաձայնագիր է, այդ անունը փոխելի դեպ ինչա տալիս էլի հարցեր առաջացնում, հա, օրինակ գուցե փորձում են խուսափել դա օրինական ձևով վավերացնելու պարտականությունից, հա։ Ամեն դեպքում չկա խաղաղության պայմանագիր, որովհետև այն ինչ հիմա այն պայմանները, որ անընդհատ առաջակ քաշում Ադրբեջանը, իսկ Նիկոլ Փաշինյանը իբր դեմ է, բայց իրականում այդ բոլոր պահանջները հերթով կատարում է, դա ոչ թե խաղաղության ինչ որ նախապատրաստություն է, այլ իրականում գալիք ռազմական գործողություններում Հայաստանի դեմ գալիք լայնամասշտաբ ռազմական գործողություններում, որոնցով հենց մեկը նույն Նիկոլ Փաշինյանն է, հա, մեզ անդադ վախեցնում։ Այդ նույն ռազմական գործողություններում Հայաստանի դիրքերը մաքսիմում թուլացնելն է, այսինքն չկա պայմանագիր, չկա խաղաղություն, ամեն կերպ սա տանում են պատերազմի Եվ ամեն ինչ անում են, որպեսզի Հայաստանը այդ պատերազմին առավելագույնս անպատրաստ լինի։ Տեսեք, դուք խոսեցիք նախապայմանների մասին, հիմա այս պահին Ադրբեջանը երկու նախապայման է առաջ քաշում, Սահմանադրության փոփոխություն, որին արդեն համաձայնել են Հայաստանի իշխանությունները, սկսել են արդեն այդ նախապատրաստական աշխատանքները եւ ԵԱՀԿ Մինսկի խմբի լուծարում։ Այս առումով երեք օրինակ միջազգային իրավունքի փորձագետները Տարոնը Սիմոնյան ներկայացրեց դրա իրավական հետևանքները։ Քաղաքական առումով սա ինչից կզրկի հայկական կողմի։ Այդ երևի թողենք քաղաքագետները մեկնաբանեն, ամեն դեպքում որևէ կերպ չի նշանակում, որ դրանք վերջնական պայմաններ են, որևէ կերպ չի նշանակում, որ եթե այդ պայմաններով ինչ-որ մի տեքստի տակ, ինչ-որ ֆորմատով ստորագրություն դրվի, հա, հատուկ չեմ օգտագործում պայմանագիր բառը, որտեղ դա խաբեություն է կրկնեմ, անկախ նրանից թե վաղը ինչ թղթի տակ ինչ բան կանեն, ում ստորագրությունը կդնեն, միևնույնն է, որևէ երաշխիք չի լինելու, որ թեկուզ նույն Ադրբեջանը դա միանգամից չի խախտելու, հա։ Կամ որոշ ժամանակ անց, այսինքն այս ամեն ինչը, այս պահին ինչն է ռեալ գործողություն, դա Հայաստանի պաշտպանությունը թուլացնելն է բոլոր ճակատներով, սկսած պոտենցիալ դաշնակիցների հետ հարաբերություններից, վերջացրած զինված ուժերի վիճակով։ Որոնք անում են երկու երկրների իշխանությունները խիստ համագործակցված։ Որոնք ըստ էության, այո, շատ տենց ներդաշնակ ձևով, շատ լավ համաձայնեցված ձևով միասին անում են։ Եվ երեք Ալիևը հայտարարեց, որ Հայաստան-Թուրքիա, Հայաստան-Ադրբեջան սահմանները բացելու եւ այդ երկրների միջև հարաբերությունների կարգավորումը ամենևին Եվրոպայի գործը չի, ինչքան հեռու մնա Եվրոպան, այնքան ավելի լավ։ Սա ինչ է նշանակում։ Այդ էլի թողենք միջազգայնագետներին էլի։ Երաշխիքների թուլացումը ինչ է։ Ոչ մի բան էլ չի նշանակում, որտեղ այսօր մի բան են ասում, վաղը ուրիշ բան են ասում, վաղը չեմ այսօր այլ բան են ասում։ Հիշացնեմ, որ ընդամենը 2 տարի առաջ Ադրբեջանի 5 պահանջ էինք քննարկում, հա, հենց այդ պահանջները ընդունվեց, այդ պահանջները հիմա ինչքան է 16, հա 17 հաշիվը կորցրել եմ։ Այսինքն դրանց վերջ չկա, գնալով շատանալու են։ Քանի հայեր այս տարածաշրջանում ապրում են,
նորանոր պահանջներ ու ճնշումներ են լինելու, քանի դեռ իշխանությունը Նիկոլ Փաշինյանն է, Ադրբեջանի կամակատարը, այսպես ասեմ, Ադրբեջանի, Թուրքիայի կամակատարը, որևէ դրական փոփոխություն, որևէ դիմադրություն չի լինելու։ Եվ դուք խոսեցիք զինուժի թուլացման մասին, Ադրբեջանը շատ է բողոքում, որ Հայաստանը սպառազինվում է, հարձակողական զենքեր է ձեռք բերում, շատ մանրամասների, այսինքն թույլատրելի մանրամասների մեջ չխորանալով, այս մասին ինչ կարող եք ասել։ Ադրբեջանը առավելագույնս զինվում է, առավելագույնս իր բանակը ուժեղացնում է, բայց միաժամանակ անընդհատ այսպես ասած լացակապել, թե հայերը չգիտեմ ինչեր են անում, շատ լավ իմանալով որ չեն անում, դա էլի արդարացնելու համար հնարավոր ագրեսիան, որին իրանք կրկնեմ հետևողական ձևով ամեն օր պատրաստվում են։ Սկսած զինուժի ռեֆորմներից վերջացրած սպառազինության գնումներով, դիվանագիտական աշխատանքով, զորավարժություններով եւ այլն եւ այլն եւ այլն։ Այս ինչ մենք տեսնում ենք, դա էլ է նախապատերազմական պատրաստության ստանդարտ գործիքակազմ, այդ մեղադրանքները անընդհատ թե իբր Հայաստան ինչ որ բան է խախտում եւ այլն։